հոկտեմբեր ամսվա տվյալներով Հայաստանի Հանրապետությունում աշխատավարձով ապահովված աշխատատեղերի նոր պատմական ռեկորդ է արձանագրվել եւ 2025 թվականի հոկտեմբերին ունենք արդեն 810 074 աշխատատեղ, որը նախորդ ամսվա համեմատ 5000, ավել քան 5000-ով ավել է կամ շուրջ 5000-ով ավել է, բայց ես համեմատությունները բերում եմ նաև այս անգամ էլ 2018 թվականի հոկտեմբերի համեմատ եւ 2018 թվականի հոկտեմբերի համեմատ աշխատատեղերը ավելացել են 223 895-ով։ Իսկ աշխատավարձի ֆոնդը, ընդհանուր համախառն աշխատավարձի ֆոնդը ավելացել է 149 միլիարդ դրամով եւ միջին աշխատավարձը, որը կազմել է հոկտեմբերին 313 հազար, ավելացել է 135 հազար դրամով։ Այս տնտեսական ցուցանիշները, այսինքն հիմա այս կարգի տնտեսական ցուցանիշները բարեբախտաբար եւ ուրախալի կերպով նորություն չեն, որովհետեւ մենք կառավարության նիստում պարբերաբար այս թեմաներին անդրադառնում ենք։